Ողջունում եմ ձեզ հայկական խոհանոց ալիքում եւ առաջարկում եմ միասին պատրաստենք բրոկոլիով շատ համեղ ծվածեղ։ Բրոկոլիով այս շատ համեղ վիտամիններով եւ գույներով հարուստ ծվածեղը կարող եք պատրաստել նախաճաշին եւ վայելել։ Առավոտյան սնվելով այս ձևով կստանաք ձեր օրգանիզմի համար անհրաժեշտ բոլոր վիտամինների պաշարը։ Այս եղանակով պատրաստված ծվածեղը ոչ միայն հարուստ է վիտամիններով, այլև չափազանց համեղ է։ Դե ինչ, անցնենք գործի։ Բրոկոլիով ծվածեղ պատրաստելու համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները։ Նախապես լվանում ենք բրոկոլին եւ առանձնացնում ենք ծաղկաբույլերը։ Բրոկոլին շատ օգտակար բանջարեղեն է, այն պարունակում է ավելի շատ սպիտակուց, քան միսը։ Այս բանջարեղենը հարուստ է միկրոէլեմենտներով եւ վիտամիններով, մասնավորապես C եւ A վիտամիններով։ Վիտամին A-ի պարունակությամբ բրոկոլին գերազանցում է կաղամբի բոլոր տեսակները։ Բրոկոլին շատ օգտակար բանջարեղեն է, ուստի հաճախակի օգտագործեք ձեր սննդակարգում։ Սառը ջրի մեջ լցնում ենք կես ճաշի գթալ աղ, մի լավ խառնում ենք, այնուհետև ավելացնում ենք բրոկոլին։ Այսպես բրոկոլին թողնում ենք 5-ից 10 րոպե։ Աղը կօգնի, որպեսզի բանջարեղենի մեջից անցանկալի միջատները դուրս գան, եթե իհարկե դրանք կան։ Բրոկոլին մի կողմ ենք դնում եւ նախապատրաստում ենք մնացած բաղադրիչները։ Վերցնում ենք 3 խոշոր լոլիկ, հեռացնում ենք կեղևը եւ բաժանում ենք խորանարդներին։ Հարգելին ես հայկական խոհանոց ալիքում կա բրոկոլիով, սնկով եւ մսով շատ աղցանների բաղադրատոմսեր։ Բաղադրատոմսերի հղումները կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Ծվածեղը պատրաստելու ժամանակ բրոկոլին առանձին չենք շոգեխաշելու ջրի մեջ, այլ շոգեխաշելու ենք լոլիկի հյութի մեջ, ինչ հելավելի համեղ կդարձնի մեր ուտեստը։ Մարացնում ենք մի փոքր փունդ ծամիտ, ծամիտի փոխարեն կարող եք օգտագործել համեմ, ինչպես նաև ազատ քեխ։ Կտրատում ենք 1 միջին չափի գազար։ Հարգելիներ, եթե նոր եք միացել հայկական խոհանոց ալիքին կամ հետևում եք իմ տեսանյութերին առանց բաժանորդագրվելու, խնդրում եմ բաժանորդագրվեք եւ սեղմեք զանգակ կոճակը, չմոռանաք նաեւ հավանել տեսանյութը։ Թավայի մեջ լցնում ենք 2 ճաշի գթալ ձետ, ավելացնում ենք 30 գրամ կարակ եւ թողնում ենք հալվի։ Երբ կարակ ամբողջությամբ հալվել է, ավելացնում ենք մարացած սխտորը եւ գազարը։ Քանի որ գազարը բոլոր բաղադրիչներից ամենաուշն է պատրաստվում, այն մի փոքր կտապակենք։ Գազարը ձեթի մեջ տապակելու ընթացքում ձեթը ձեռք է բերում ոսկեզօծ գեղեցիկ գույն եւ նուրբ սխտորի համ։ 2-ից 3 րոպե տապակելուց հետո ավելացնում ենք մարացած լոլիկները։ Մի լավ խառնում ենք, ծածկում ենք թավան եւ շոգեխաշում ենք 2-ից 3 րոպե, որպեսզի լոլիկների հյութը դուրս գա։ Մի քանի րոպե անց համեմում ենք աղով եւ սև պղպեղով եւ ավելացնում ենք բրոկոլին։ Բրոկոլին ավելացնելուց հետո ուտեստը չեն խառնում։ Ծածկում ենք թավան եւ թողնում ենք բրոկոլին շոգեխաշվի գոլորշու մեջ 2-ից 3 րոպե։ Բրոկոլին երկար եփելու անհրաժեշտություն չկա, այն շատ արագ է պատրաստվում։ 3-ից 5 րոպեն լրիվ բավական է։ Բրոկոլիով ծվածեղ կարող եք պատրաստել սխտորի փոխարեն վերցնելով նաև գլուխ սող, սակայն ես սիրում եմ սխտորի նուրբ համով եւ ձեզ նույնպես խորհուրդ եմ տալիս պատրաստել այս եղանակով։ Բրոկոլիով եւ լոլիկով այս ծվածեղը նախատեսված է 3 հոգու համար։ Երեք րոպե անց բացում ենք թավան, ավելացնում ենք մարացած ծամիտը, մի փոքր աղ ենք ավելացնում, մի լավ խառնում ենք, այնուհետև ավելացնում ենք հավկիթները։ Չեք պատկերացնի, թե մեր ուտեստը ինչ անուշ բույր ունի։ Եթե կծվի սիրահարեք, ծամիտի հետ միասին կարող եք ավելացնել մանր կտրտած կծուծիցակ, այդպես էլ շատ համեղ կստացվի։ Ուտեստի մեջ փոսիկներ ենք անում եւ ավելացնում ենք հավկիթները։
Հավքիթների վրա ավելացնում ենք աղ և սև պղպեղ և ծածկում ենք թավան, թողնում ենք շոգե խաշվի մեր ուտեստը ևս 2 րոպե։ Այնքան, որ սպիտակուսները ամբողջությամբ պատրաստ լինեն, իսկ ձվի դեղնուսները մի փոքր թույլ մնան։ Դե ինչ հարգելին է, այսօր էլ այսպիսի համեղ և առողջարար նախաճաշի տարբերակ։ Պատրաստեք սիրով, եղեք առողջ և ոշնված։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։